Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ ՀԱՊԿ-ի պատճառով մեզ այլ պետություններ զենք չէին տալիս։ Կխնդրեմ արձագանքեք այս հայտարարությանը եւ ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններն ձեր իշխանության դեպքում ինչպես են կարգավորվելու կամ միգուցե հակառակը։ Հասկացա։ Նայ, առաջի հարցի վերաբերյալ անցած անգամ ես ասել եմ ինչ կանեի, իմ մոտեցումը չի փոխվել։ Այս հայտարարությունը ըստ էության որևէ երաշխիքներ չի պարունակում իր մեջ, չկան երաշխավորներ եւ իմ առաջարկը հետեւյալն էր. համալրել եւս մեկ համաձայնագրով, որը իր մեջ կներառի հենց երաշխիքային ամբողջ այսպես կոմպլեքսը։ Եւ այդ երկու փաստաթուղթը ստորագրվեն միաժամանակ։ Այդ դեպքում հասկանալի կլինի, թե մենք ինչ ենք անում։ Եւ չի կարող կայուն խաղաղություն անվանել այն խաղաղությունը, որը հենված կլինի մեկ մարդու տրամադրությունից, Իլհամ Ալիևի տրամադրությունից։ Իսկ այս քաոտիկ եւ խոսացինք նաեւ աշխարհում թե ինչ է կատարում, այդ քաոտիկ աշխարհում հույս դնել մեկ մարդու տրամադրության վրա ուղղակի անհետեցություն է։ Եվ նաև ավելին կասեմ, անպատասխանատվություն է։ Որովհետև հետո ասելու է, բա, էս ինչ եղավ, դե ինչ անեմ, խաբեց էլի հիմա։ Ինչ անեմ։ Սա է լինելու։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, մենք երբեք ուրիշ տեղից զենք առնելու պրոբլեմ չենք ունեցել։ Պրոբլեմ չենք ունեցել։ Նաև այդպիսի գնումներ եղել են։ Ուղղակի Ռուսաստանի հետ գնային առումով մենք այնպիսի զեղչեր ենք ունեցել, որ ուղղակի մարդ հիմար պետք է լինի, որ գնա կրկնակ է կամ եռակ է ավելի թանկ նույն զինատեսակը առնի որևէ տեղ։ Ու դրա հետ միասին հարցեր առաջանան, թե այդ զինատեսակի սպասարկման համար ինչ պիտի անես, այդ զինատեսակի համար այդ բոյկոմպլեկտը ոնց պիտի բերես, որովհետև լոգիստիկ բան բոլոր հարցերում ստե լրջագույն խնդիրներ էին առաջանում։ Որևէ նման խնդիր մենք երբևէ չենք ունեցել։ Այն ինչ որ հիմա է արվում, ինձ համար իսկապես սենց մեծ հարցեր է առաջացնում, վերջը ոլորտից հաստատ ավելի շատ եմ հասկանում, քան այսօրվա իշխանությունը, հաստատ, անգամներով։ Իմ տպավորությունը, որ իրենք ընդհանրապես բան չեն հասկանում։ Եթե դու ինչ որ Ֆրանսիայից մի քանի բան հրետանի ես գնել, հիմա դու մտածում ես, թե երբ ինչ գնով եւ ինչ քանակի պետք է զինամթերքը բերես։ Ոնց ես բերելու եւ ինչ է դա քո վրա նստելու։ Առնվազն 4-5 անգամ ավելի թանկ։ Ոնց ես սպասարկելու։ Մի քանի 5 միավորի համար սպասարկման կենտրոն ես բացելու, թե ամեն պրոբլեմի համար պետք է այնտեղից մասնագետներ գան եւ նայեն։ Սա միայն ցած պրոբլեմներ է իր հետ բերում։ Եվ բոլոր երկրներն են այդպես։ Գիտեք, սենց այսպես մի տերմին կա՝ զինատեսակի զոոպարկ։ Հիմա շատ է օգտագործվում նաև Ուկրաինայի հետ կապված։ Այդ զոոպարկը բավական պրոբլեմային է։ Դրա համար շատ երկրներ ուղղակի մեկ հիմնական գործընկեր են ունենում խոշոր երկրներից, որի հետ, որի զինատեսակներով համալրում են իրենց բանակը եւ դա չի ստեղծում այդ պրոբլեմները։ Եվ ՆԱՏՕ-ում հիմա ինչի համար են ստանդարտիզացիա բերում, որ բոլորը իրար նման լինեն։ Հենց այդ հարցերը լուծելու համար։ Հիմա մենք Հնդկաստանից ինչ որ մի բան Հնդկաստանից ենք բերել, մի բան Ֆրանսիայից ենք բերում, մի բան չգիտեմ էլ որտեղից են բերելու, հետո ոնց է այս ամբողջը իրար հետ կապվելու։ Անհեռատես եւ ես ենթադրում եմ միգուցե նաև ասենց օտկատների մոտիվացիայով գործընթացներ են։ Ես արդեն շատ դեպքում խառնում եմ արդեն ինչ է։ 18 թվականին ասում էի անփորձ են։ Հիմա 8 տարի հետո, եթե ասես անփորձ են, ուրեմն պիտի ասես ապուշ են։ 8 տարում գոնե բան չսովորեցին, Ուրեմն ստեղ կա կամ մարդիկ են, որոնք ընդունակ չեն ինչ-որ բան սովորելու, գոնե անցած սեփական փորձից, կամ մարդիկ են, որոնք այլ մոտիվներ ունեն, հա? Ու այլ մոտիվներ ունեն, այլ նպատակներ ունեն։ Դիվերսիֆիկացիան քո դիրքերդ պետք է ուժեղացնի։ Եթե դու դիվերսիֆիկացիա ես անում զուտ այդ բառը օգտագործելու համար, դա մի հարց է։ Եթե դու անում ես քո բանակ ուժեղացնելու համար, դա լրիվ ուրիշ հարց է, բայց դու բանակդ չես ուժեղացնում։ Այն նույն հակաօդային միջոցները, որոնք այսօր Ուկրաինայի պատերազմի ժամանակ հաստատեցին իրենց էֆեկտիվությունը, այն նույնը մենք ունեինք։ Ես անցած անգամ, եթե չեմ հիշում, կամ մեկ անգամ ինչ-որ հրապարակային ասել եմ, Ուկրաինային բայրակտարները երկու շաբաթում վերացել են, ուղղակի վերացել են։ Բոլորը խփվել են։ Սկսել են օգտագործել սենց հեռավորության վրա միայն որպես հետախուզական անօդաչու սարք։ Մեր մոտ քիչ եղավ սա։ Նույն հակաօդային միջոցներով երկու շաբաթում բայրակտարները ավարտվեցին։ Եվ երբ որ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ բայրակտարների սենց մեծ ռեկլամ եղավ, կոնտրակտներ եւ այլ եւ այլ, սենց լավ առաջխաղացում ունեցան, Ուկրաինայից հետո հակառակը եղավ։ Ճիշտ հակառակը։ Լավ։ Բան մոռացա, թե չէ։ Որովհետև կլուբնիկային բարեփոխումներ էինք անում։ Որովհետև ինչքան լավ մասնագետ կա, սաղին անունը դրել են թալանչի գող, աշխատանքից հեռացրել են, տեղը նշանակել են քծնող սպաներ։ Պատճառներից մեկն էլ սա է, որովհետև երբ որ արդեն պատվիրած հոп համակարգը, որ պետք է գար, փոխարինել էր 4 սուերով, որոնք մեկ մարտական թռիչք չեն արել։ Ու կարող եմ այս շարքը շարունակել։ Եկեք անցնենք Հիմա ՀԱՊԿ-ի հետ հարաբերվելու խնդիր չկա ընդհանրապես։ Նայեք, ՀԱՊԿ-ի նկատմամբ ես էլ ունեմ որոշակի հիասթափություն։ Հիասթափությունս գալիս է հետևյալից։ Իրականում ՀԱՊԿ-ի անդամ բոլոր երկրները, բացի Ռուսաստանից, Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի լավ հարաբերություններ, քան Հայաստանի հետ։ Սա արդեն խնդիր է մեզ համար։ Ինչ ենք արել մենք, որ մեր հարաբերությունները չփչացնենք ՀԱՊԿ-ի հետ։ Հակառակը, արել ենք ամեն ինչ, որ այս պատկերը ստեղծվի։ Մենք պետք է ՀԱՊԿ-ին դիտենք հետևյալ կերպ։ ՀԱՊԿ-ը ինքը իրենով, առանց Ռուսաստանի, ինչ է իրենից ներկայացնում։ Ոչինչ։ Այսօր, օրինակ, ՆԱՏՕ-ից եթե Միացյալ Նահանգները դուրս գան, ՆԱՏՕ-ի տակը ինչ է մնալու։ 80% ծախսերը Միացյալ Նահանգների ծախսերն են եւ Միացյալ Նահանգների կարողություններն են ՆԱՏՕ-ում։ ՀԱՊԿ-ին նայենք որպես Ռուսաստանակենտրոն մի կառույց եւ մենք գործ ունենք Ռուսաստանի հետ։ Մոռաց Լուկաշենկոյին, մոռաց թե ինչ որ մի բան են չի ասել կամ են չի արել կամ մոռաց Կենտրոնական Ասիայի երկրներին։ Շատ պրագմատիկ բաների մասին եմ խոսում։ Բայց սենց դրոշ սարքել եւ դրա այդ հողի վրա Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնել եւ հետո ասել զենք չեն տալիս, չեն ծախում եւ այլն, դու ամեն ինչ արել ես, որ քեզ վատ վերաբերվի։ ABC News, հաջորդը Alpha News։ Պարոն։